Բարև ձեզ, սիրելի քաղաքացիներ, հարգելի հայեր։ Բարև ձեզ։ Ես եւ իմ գործընկեր Ասպրամ Կրպեյանը գտնվում ենք կենտրոն ոստիկանական բաժանմունքում, որտեղից քիչ առաջ դուրս եկավ Կարեն Մկրտչյանը։ Հիմա մենք ձեզ կբացատրենք, թե ինչա տեղի ունեցել Երևանի կենտրոնում, Կասկադում։ Ժողովրդավար Հայաստանի Հանրապետության։ Բաստիոնի հենց կենտրոնում, այսպես ասած։ Կարեն Մկրտչյանը հայրենադարձ տեսնելով ազգային ժողովի նախագահի անթորը զբաղեցնող Ալեն Սիմոնյանին, գոռացել է այն, ինչ գոռում են բոլորը ԿՊԱԿ-ներին տեսնելիս, գոռացել է դավաճան, որից հետո Ալեն Սիմոնյանը կարգադրել է իր թիկնապահներին գալ եւ ձեռքերը բռնել Կարենին։ Ես կինո չեմ պատմում եւ կատակ չեմ պատմում։ Թիկնազորի աշխատակիցները Ալեն Սիմոնյանը եկել են, ձեռքերը բռնել են Կարենի, տապալել են, դա մինչև տապալելը մոտեցել է անձամբ Ալեն Սիմոնյանը, պատասխան հայհոյանք քնչեցրել Կարեն Մկրտչյանին, ընդ որում շատ կեղտոտ հայհոյանք, որից հետո օգտվելով առիթից, որ Կարեն Մկրտչյանը անշարժացված է եւ իրեն բռնում են անվտանգության աշխատակիցները, կներեք, բայց թքել է քաղաքացու աչքին։ Սա փոխաբերական իմաստով չէր ասվածը, ուղիղ բարի բուն իմաստով թքել է քաղաքացու դեմքին։ Այո, օգտվելով նրանից, որ իրեն պահում են իրենց բազմաթիվ, չգիտեմ, քանի հոգով ամանգալի, 30-40 անվտանգության աշխատակիցներ, որից հետո անվտանգության աշխատակիցները պահել են Կարենին մինչև ժամանի ոստիկանություն, Կարենը բերվել է ոստիկանություն, եւ անձը ճշտելուց հետո, դե ձևականորեն այդպես է դա ձևակերպվում, Կարենին քիչ առաջ բաց թողեցին։ Այս հայա տեղի ունենում հիմա Հայաստանում։ Պիտի ասեմ, որ այս ամենի նպատակը շատ պարզ է, փորձել իրենց վրայից մաքրել այդ խարանը, որ իրենց դեմքին դա ասող չլինի։ Թե Կարենը, եւ թե ցանկացած նման օրինակ դեպքով քաղաքացին գտնվելու է մեր անվտանգության, մեր պաշտպանության, տակ իրավական եւ մնացյալ բոլոր առումներով։ Իրանք էին սիրում ժամանակին ասել՝ դու մենակ ես, իրանք ես երկրում մենակ են, իրանք ես երկրում մարգինալ են, իրանք դավաճանների խմբակ են, ու դա պետքա լսեն անդադար։ Փաստացիորեն փորձել է խոսքի իրավունքի ազատությունից զրկել քաղաքացուն, ով արդարացիորեն իր կարծիքն է հայտնել այս հանցախմբի ակնառու դեմքերից մեկի հասցեին, եւ արժանացել է այս ստորակարշ վերաբերմունքին, երբ գալիս էին իշխանության, ասում էին հպարտ քաղաքացիներ, ժողովրդավարության բաստիոն, փաստորեն հիմա ունենք կոյուղային ժողովրդավարության բաստիոն եւ ազգային ժողովի պաշտոնն օկուպացնող հանցագործ, ով Հայաստանի Հանրապետության քաղաքացու դեմքին թքում է։ Ընդ որում չի համարձակվում դա անել ուղղակի, այլ անում է դա նրանից հետո, երբ իր թիկնապահները իրեն պահում են, անշարժացնում են։ Սա է ողջ դեպքը, այս դեպքին պետք է հետամուտ լինել, եւ գիտեմ, որ փորձելու եք անել, գլխանց զգուշացնում եմ, մտքներովդ չանցնի Կարենի նկատմամբ ոչ միայն որևէ քրեայիրավական հետևանք, այլ նաեւ այլ ձեր փողոցային ինչ որ շինծու պատմություններ ստեղծել, հանգարցակի մեկ այսօր մոտենա Կարենին ինչ որ կռիվ սարքի եւ այլն, այդ բոլորը դիտարկվելու է որպես դեպքի շարունակություն, գլխանց ասում եմ, հաստատ հիմա արդեն պլանավորել եք, չեղյալ արեք ձեր հրամանները, որտեվ նման բան մենք չենք հանդուրժելու Կարենի նկատմամբ։ Իսկ այժմ ես եւ իմ ընկեր Ասպրամը ուղևորվենք մեր մյուս ընկերոջ Մհերի այցելության, վստահ եմ բոլորիդ բարեմաղթանքները ու գոտեպնդման խոսքերը իրենք փորխանցենք։ Անպայման ձեզ լավոր ենք մաղթում, զգուշացեք մեր երկիրն օկուպացրած հանցախմբի կոլաբորացիոնիստ չանես, չասես չեմ հասկանում այդ բառը։ Արդեն հասկանում եմ, վստահ եմ։ Զգուշացեք, ամեն դեպքում արձանագրեք, երբ իրենց հանդիպում եք եւ որոշել եք ձեր խոսքի ազատության իրավունքը իրացնել, անպայման արձանագրեք այդ գործընթացը։ Լավ եղեք։ Լավ եղեք։ Առայժմ։